ես համարում եմ, որ Նիկոլ Փաշինյանը Հայաստանը օկուպացիայից վարչակարգի ղեկավարա, ես իրեն դիմելու չունեմ, ոչ մեկին է խորհուրդ չեմ տալի Նիկոլ Փաշինյանին դիմել, ընդհանրապես որևէ կեր, ուղղակի կամ անուղղակի համագործակցել թեկուզ խոսակցության, հա, կոմունիկացիայի ակարտակում. Այսօր Հայաստանում կառուցվել է, արդեն կառուցվել է բռնապետություն, մենք նոր դատարանի դահլիճում հերթական անգամ համոզվեցինք, որ գործ ունենք բռնապետության հետ, ավելին այն տարիները իշխանազավթումից հետո տարիները օգտագործվել են շատ, ասենց ասեմ, լղոզված սահմանումներով, շատ անորոշ չափանիշներով, օրենքներ կարելու համար, օրինակ հենց այս օրենքը, որով դատում են Նարեկ Մալյանին, այդ օրենքը ըստ էության այնքան լայն կարելի է մեկնաբանել, որ Հայաստանում երևույթը չկա չափահաս մարդ, որին չի կարելի այդ օրենքով դատել, հնարավոր է այդ օրենքով դատել, հա? Եվ ամենազավեշտալին այն է, որ այդ օրենքը, ինչքանով ես եմ տեղյակ, գուցե սխալվում եմ, բայց այդ օրենքը բերվել է քրեական օրենսգիրք, նախկինում այսպես կոչված քաղաքացիական հասարակություն որպես ներկայացող խմբերի կողմից, հա, դե մենք հասկացանք արդեն 18-րդ թվականից, հասկացանք, որ դա քաղաքացիական հասարակություն չէր իրականում, դա տարբեր դեսպանություններից, տարբեր միջազգային կազմակերպություններից, այսպես ճտիկով միացվող, անջատվող գործակալական ցանցեր, որոնք ներկայանում էին որպես իրավապաշտպաններ, որպես խոսքի ազատության համար պայքարողներ եւ այլն, բայց ստացվում է, որ խոսքի ազատություն ոտնահարող ամենախայտառակ օրենքներից մեկը հենց իրենք են վերել դաշտը։ Ու ասեմ, որ մենք իրականում շատ մեծ խնդրի հետ ենք բախտում, բախվել, Նիկոլ Փաշինյանը չէր կարող այսպես անարգել զավթել պետությունը, խոսքս 18 թվականի իշխանազավթման մասին չի, այլ պետական ինստիտուտները քայքայելու եւ դրա հաշվին ասենց անձնատիրական ինչ-որ մի հատ համակարգ ստեղծելու մասին, երբեք չէր կարող դա անել, եթե Հայաստանում այ այն մարդիկ, որոնք ներկայանում էին տասնամյակներով ներկայանում էին որպես քաղաքացիական հասարակություն, այդ մարդիկ լինեին իսկապես քաղաքացիական հասարակություն, այլ ոչ թե ըստ հարմարության ինչ-որ դրսից կնոպկեքով միացվող անջատվող խամաճիկներ։ Եվ այսօր մենք այդ խամաճիկների աշխատանքի հետևանքն ենք տեսնում, ու ես պնդում եմ, որ այսօր մենք խիստ անհրաժեշտություն ունենք ազգային, անկախ, սուվերեն քաղաքացիական հասարակություն ունենալու։ Հակառակ դեպքում Հայաստանում իշխելու են ով ասես, բռնապետից սկսած ադրբեջանցիներով վերջացրած, բացի Հայաստանի Հանրապետության քաղաքացիներից։ Այսօր ըստ էության ամենաճնշված խավը Հայաստանում ստացվում է հայերն են, որոնք ընդամենը ուզում են ազատ ապրել իրենց հայրենիքի վերջում։